Գիտեք, քանակով չի որոշվում ակցիայի արդյունավետությունը, այլ որակով։ Հրապարակում հավաքվել էին ավելի մտահոգ մարդիկ, որոնց հետ եթե նույնիսկ 5 հոգի են, նախարարը պարտավոր էր հանդիպել, լսել։ Իսկ եթե իրենք ուզում են, որպեսզի ամբողջ հանրապետությունը հավաքվեն, ինչ որ մի նախարարի հրաժարականի բանջը, այդ օրն էլ կգա։ Բանալին, որ իրենք խոստովանեցին, որ նախարարը իրագործում է կառավարության ծրագիրը։ Այնպես որ քանակով չի որոշվում։ Մենք բոլորս էլ գիտենք, ինչ մտահոգություններ ունեին այդ երիտասարդները, եւ որ կառավարությունը խաղում է մեր ազգային արժեքների հետ, լեզվի, դպրոցի ծրագրերի, ուղերի, հայոց լեզուն եւ քաղաքացիական առարկայի կրճատումներ, այդ բոլորը մեզ, բոլորիս մտահոգում է։ Բայց կլինի մի բան, նաեւ այդպիսի դեպքերը կարող են առաջացնել այդպիսի իրավիճակ, որ ամբողջ ժողովուրդը ոտքի կանգնի։ Մենք բոլորս էլ հիմա շատ մտահոգված ենք եւ զայրացած ենք ոստիկանների պահվածքից։ Եվ չի բացառվում հաջորդ հանդիպմանը ամբողջ մի ավելի մեծ զանգված հավաքվի։ Իմիջանոց օգտվելով առիթի ծուսուզան դիմել ոստիկանությունը իմ անձնական օրինակով։ Ցանկացած անարդար արար, ցանկացած բռնություն, նույնիսկ հանրապետության քաղաքացին կարող է արդարացնել եւ ներել ոստիկաններին, բայց Աստված իրենց չի ներում։ Դա իմ օրինակով եմ ես ապաց օրինակն եմ ուզում բերել, որպեսզի իրենք ավելի զգուշ լինեն։ Իսկ ինչ եք կարծում, երիտասարդներն ի վերջո կարողանան իրագործել իրենց ծրագիրը եւ նախարար Հարությունյանի հրաժարականը տեսնել իսկապես։ Ես վստահ եմ, որ կարող են, որովհետեւ արդեն գործը միշտ հաղթում է, եւ վստահ եմ, որ իրենց ծրագրերը, ապագա ծրագրերը տանում են այն ուղղությամբ, որ մի օր ոչ միայն երիտասարդները, ամբողջ հանրապետությունը մարդիկ կկանգնեն եւ իրենք չեն կարող արդեն այդ ժամանակ ճանապարհի մի որոշ հատված բացել։ Այդ փորձը դա մարդիկ գիտեն եւ ամեն ինչ տանում են նրան եւ իրենք են տանում դրան։ Իրենց կեղծ օրակարգերով, կեղծ պահվածքով եւ վերացական այդպիսի քաղաքականություն տանել։ Այնուամենայնիվ վարչապետ Փաշինյանը հայտարարում էր, որ եթե անգամ 10,000 քաղաքացի դուրս գա փողոց, միևնույն է, որևէ հրաժարական չի ընդունելու։ Գիտեք, մենք գործում ենք մի այդպիսի անձնավորության հետ, որը կարող է 5 րոպեն մեկ ինքը իրեն հակասել։ Եվ ձեր ասած եւ իրենց ասած 50-100 հոգին հավաքել եւ ինքը այդքան ոստիկան էր հավաքել 10,000 մարդի հավաքելու դեպքում դժվար թե ոստիկանական համակարգը ուր կիրառի, մանավանդ որ իրենց քաղաքականության հետևանքով ուժային բոլոր կառույցները բարելավված վիճակում են։ Այդ նույն ոստիկանությունը թե ուժ կիրառեր այն դեպքում, երբ որ տրանսգերբերները մտան կենտրոն համայնքի ոստիկանություն եւ ձեզի ենթարկեցին։ Իսկ ձեզ ինչու չկիրառեցին։ Դե մենք բոլորս գիտենք, որ իրենք պատվերով են աշխատում դրսի ուժերի ազդեցության տակ, իրենց օգնությամբ են եկել են իշխանության եւ բնական է, որ իրենք չեն ուզի այդ ուժերը, որոնք սատարել են իրենց, հակարության մեջ մտել այդ ուժերը։ Դուք խոսեցիք նաեւ Նիկոլ Փաշինյանի երեկվա ելույթի մասին, այսինքն դուք ձեր խոսքում այսպես եզրակացություն անելով ձեր խոսքը կարող եմ ասել, որ դուք ուզում էիք ասել, որ ներկայիս իշխանությունը մեկ մարմին է եւ Նիկոլ Փաշինյանն է որոշում ներկայացնում բոլոր ոլորտներում, քաղաքապետարանում եւ տարբեր ոլորտներում։ Ես մենակ չեմ, որ դա ասում ամբողջ ժողովուրդն է տեսնում, մանավանդ որ ամենատարական հարցերին ոչ մի պաշտոնյա չի կարողանում այդպես ադեկվատ պատասխան տալ, բոլոր հարցերի պատասխանը տալիս է Նիկոլ Փաշինյանը։